Բարև, սովորական տնային կով, որը իրեն քորելու համար ոչ թե պարզապես քսվում է ցանկապատին կամ ծառին, այլ բերանով գետնից բարձրացնում է փայտիկն ու օգտագործում այն որպես գործիք։ Ոչ թե պատահաբար կամ խաղի ընթացքում, այլ գրեթե գիտակցված ընտրելով փայտիկի ճիշտ կողմն ու ճիշտ շարժումը։ Նման մի դեպքին նկարագրել ավստրալիացի կենսաբանները ու այն դարձել է տնային կովերի կողմից գործիքներ օգտագործելու առաջին փաստագրված օրինակը։ Հետազոտության գլխավոր հերոսու անունը Վերոնիկա է։ Նա 13 տարեկան է, ապրում է ավստրիական մի ֆերմայում ու իր տերերի համար վաղուց արդեն ոչ թե գյուղատնտեսական կենդանի է, այլ գրեթե ընտանի կենդանի։ Ու նա ցուցաբերել է վարքագիծ, որը ստիպում է գիտնականներին նորովի նայել կովերի ինտելեկտին։ Աշխատանքը հրապարակվել է Current Biology ամսագրում։ Մարդուց բացի այլ կենդանիների մոտ գործիքների օգտագործումը նորություն չի։ Շիմպանզեները փայտիկներ են օգտագործում ծառի կեղևից միջատներ հանելու համար, ագռավներն օգտագործում են մետաղալարը, որպեսզի խողովակից կերը դուրս բերեն, մեծ պանդաները քորվելու համար օգտագործում են ճյուղեր, անազատության մեջ գտնվող փղերը խողովակից իրենց վրա ջուր են լցնում, իսկ խոյադելֆինները միմյանց վրա ջրիմուռներ են քսում մաշկը մաքրելու համար։ Սակայն մինչ օրս կովերի մոտ նման վարքագիծ չէր արձանագրվել։ Պատմությունը սկսվել է գիտափորձերից շատ առաջ։ Վերոնիկայի տերը ֆերմեր եւ հացթուղ Վիտգար Վիգելեն նրան պահում է ոչ թե կաթի կամ մսի համար, այլ պարզապես որովհետեւ սիրում է կենդանիներին։ Մոտ 10 տարի առաջ նա սկսել է նկատել տարօրինակ մի բան։ Ժամանակ առ ժամանակ կովը գետնից բարձրացնում էր փայտիկներ ու դրանցով քորում մեջն ու կողքերը։ Ոչ ոք նրան դա չէր սովորեցրել, ոչ ոք չէր խրախուսել։ Կենդանին լրիվ ինքնուրույն էր յուրացրել այս հնարքը։ Երբ տեսագրությունը հասել է Վիեննայի անասնապահական համալսարանի մասնագետներին, նրանք որոշել են պարզել արդյոք սա պատահականություն է թե աշխատանքային գործիքի իրական կիրառություն։ Գիտնականներն այցելել են ֆերմա եւ առաջարկել Վերոնիկային ասիմետրիկ գործիք երկար բռնակով խոզանակ։ Ամեն անգամ մասնագետները խոզանակը գետնին են դրել պատահական դիրքով ստուգելու համար, արդյոք կովն այն նպատակային կօգտագործի։ Ընդհանուր առմամբ անցկացվել է 7 փորձարարական սեանս, յուրաքանչյուրում 10 փորձ։ Այս ընթացքում Վերոնիկան 76 անգամ օգտագործել է խոզանակը քորվելու համար ու արել է դա բավականին հնարամիտ կերպով։ Այսպես նա լեզվով բարձրացրել է գործիքը, ատամներով ամուր բռնելով բռնակը, ապա կենդանին սկսել է զգուշորեն քորել մարմնի դժվար հասանելի հատվածները, կոթկատեղը, սրբոսկրի ազդրի կոնքի հատվածները, ինչպես նաև կուրծքն ու որովայնի մաշկի ծալքը։ Այսինքն այն հատվածները, որոնց կովը սովորական եղանակներով դժվարությամբ է հասնում, բայց ամենահետաքրքիրը բացահայտվել է հետո։ Խոզանակն ուներ երկու տարբեր ծայր, մեկը հենց կոշտ խոզանակով, մյուսը հարթ փայտե բռնակ։ Վերոնիկան դրանք պատահական չէր օգտագործում։ Մարմնի վերին մասը, որտեղ մաշկը ավելի հաստ է եւ պակաս զգայուն, նա ավելի հաճախ քորել է խոզանակի կոշտ ծայրով, իսկ կուրծքն ու որովայնի նուրբ մաշկը հարթ ծայրով, առանց խոզանակի։ Ավելին, շարժումների տեխնիկան նույնպես փոխվել է։ Խոզանակով նա արել է լայն մաքրող շարժումներ, կարծես մաքրելով կեղտը, իսկ հարթ ծայրով գործիքը ուղղել է կոնկրետ մի կետից զգուշորեն եւ շատ ճշգրիտ։ Այդպիսի վարքագիծը ցույց է տալիս նույն առարկայի բազմաֆունկցիոնալ օգտագործում, տարբեր հատկությունների կիրառություն տարբեր խնդիրների համար։ Մինչ այժմ նման ճկունություն համակարգված կերպով արձանագրվել էր միայն շիմպանզեների մոտ։ Այսպիսով Վերոնիկան դարձել է առաջին կովը, որը փորձարարական պայմաններում ցուցադրել է գործիքների լիարժեք կիրառություն։ Հետազոտության հեղինակները ընդգծում են, նրանք չեն համարում, որ Վերոնիկան հանճարեղ կով է, որը կտրուկ գերազանցում է իր ցեղակիցներին։ Ավելի հավանական է, որ տնային կովերի ինտելեկտուալ կարողությունները ընդհանրապես թերագնահատված են։ Պարզապես նրանց մեծամասնությունը հնարավորություն չի ստանում դրանք դրսևորելու։ Պահման սովորական պայմանները նեղ վանդակներ, աղքատ միջավայր, կարճ կյանք գրեթե ոչ մի հնարավորություն չեն թողնում առարկաների փորձարկման, ուսուցման եւ բարդ վարքագծի զարգացման համար։ Միայն առանձին կենդանիներ, որոնք տարիներ շարունակ ապրում են հանգիստ միջավայրում, շփվում են բնական լանդշաֆտների ու բազմազան առարկաների հետ, կարող են ցույց տալ, թե ինչի են ընդունակ։ Վերոնիկայի պատմությունը հիշեցնում է, որ նույնիսկ մեզ համար ամենասովորական կենդանիները կարող են ունենալ շատ ավելի բարդ մտածողություն, քան մենք սովոր ենք կարծել։ Երբեմն դրա համար պետք է ընդամենը մեկ պայման տալ նրանց իրենց դրսևորելու ժամանակ եւ հնարավորություն։ Տիրանոզավր Ռեքսը աճում էր գրեթե ամբողջ կյանքի ընթացքում դանդաղ ու համառորեն տասնամյակներ շարունակ ուժ կուտակելով։ Նոր հնեաբանական վերլուծությունը ցույց է տալիս, որ հայտնի T-Rex-ը շատ ավելի երկարակյաց դեռահաս էր, քան կարծում էին մասնագետները։ Երկար ժամանակ համարվում էր, որ տիրանոզավրերը առավելագույն չափերին հասնում էին արդեն 20 տարեկանում ու ապրում էին մոտ 30 տարի։ Սակայն տարբեր տարիքի 17 առանձնյակների ձագերից մինչև լիովին հասուն մեծահասակներ, ոսկորների նոր ուսումնասիրությունը արմատապես փոխում է այս պատկերացումը։
Գիտնականներն ուսումնասիրել են տարեկան օղակները ազդրային եւ սրունքային ոսկորներում եւ ստացել շատ ավելի ճշգրիտ տվյալներ, քան 2000-ականների սկզբի աշխատանքներում։ Պարզվել է, որ տիրանոզավրերը իրենց ամբողջական չափերին հասնում են միայն 35-ից 40 տարեկանում։ Նրանց աճը անհավասար էր եւ խիստ կախված շրջակա միջավայրի պայմաններից։ Բարենպաստ ժամանակաշրջաններում աճն արագանում էր, իսկ ռեսուրսների պակասի դեպքում նկատելիորեն դանդաղում։ Երբ դինոզավրը հասնում էր առավելագույն չափին, նոր տարեկան օղակների առաջացումը գրեթե դադարում էր, աճը մարում էր։ Թե որքան են իրականում ապրել տիրանոզավրերը դեռ հստակ չէ, բայց հետազոտողները ենթադրում են, որ մոտ 40 տարի եւ միայն քչերն էին հասնում այդ տարիքին։ Առայժմ անհայտ է նաեւ, թե երբ էր կենդանին դառնում սեռահասուն, աճի ընթացքում, թե արդեն դրա ավարտից հետո։ Վերջապես աշխատանքը անդրադառնում է այսպես կոչված գաճաճ տիրանոզավրերի շուրջին բանավեճին։ Փոքր չափերի երկու նմուշ աճել է զգալիորեն ավելի դանդաղ, քան մնացածները, ինչը կարող է վկայել, որ դրանք պատկանել են ոչ թե T-Rex-ին, այլ առանձին ցեղի, որը ստացել է նանոտիրանոս անվանումը։ Այս շաբաթվա գիտնականն է տեսաբան ֆիզիկոս Կումբրուն Վաֆան։ Վաֆան այն տեսաբաններից է, ովքեր փոխում են ոչ թե առանձին բանաձևեր, այլ պատկերացումներ այն մասին, ինչպիսին կարող է լինել ֆիզիկական տեսությունը։ Հենց նա է առաջարկել լարերի տեսության լանդշաֆտի գաղափարն ու ձևակերպել այսպես կոչված ճահճային հիպոթեզները։ Սա ֆիզիկական հնարավոր տեսությունները մաթեմատիկորեն գեղեցիկ, սակայն տիեզերքում չիրականացվող մոդելներից տարանջատելու փորձ է։ Ավելի պարզ ասած, Վաֆան բարձրաձայնել է հետևյալ հարցը. արդյոք այն ամենն, ինչ կարելի է գրել թղթի վրա, կարող է գոյություն ունենալ բնության մեջ։ Նրա աշխատանքները մեկ ամբողջության մեջ միավորում են քվանտային գրավիտացիան, տիեզերագիտությունն ու լարերի տեսությունը, իսկ նրա հիպոթեզները այսօր ակտիվորեն ստուգվում են մութ էներգիայով եւ տիեզերքի ընդլայնման վերաբերյալ տվյալների հիման վրա։ Իսկ այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։